Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեն շարունակում է պայքարը թմրամիջոցների մաքսանեգության և ապօրինի շրջանառության դեմ։ ՕԵՌՍ ՊԵԿ-մաքսանեգության դեմ պայքարի վարչություն տվյալներ էին ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՍՊ-ն մաքսանեն եղանակով Հայաստանը ներմուծելու թմրամիջոց։ Վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցներն իրացնելով ստացված տվյալները հսկողություն են սահմանել Հայաստան ներմուծվող առաքանիների նկատմամբ։ Պարզվել է ներմուծվող սուրհանդակային առաքանու Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելու օրը և բեռնափոխադրող կազմակերպության անվանումը։ ՊԵԿ-մաքսանեգության դեմ պայքարի և արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչությունների, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները համատեղ մաքսային զննման են ենթարկել տրանսշիպինգ ընկերության միջոցով Միացյալ Նահանգներից Հայաստան ներմուծող միջազգային սուրհանդակային առաքանին։ Ծառայություն բացի անձնական օգտագործման իրերից հայտնաբերվել է պլաստմասե տարա, որը լցված է եղել 330 գրամ քաշով հաշիշ յուղի տեսակի թմրամիջոցին նմանվող սուր հոտով դեղին զանգվածով։ Որոշում է կայացվել իրականացնել օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում և վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառումները։ ՊԵԿ-մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների ձեռնարկած անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի Ավան Նարեկացի թաղամասի շենքերից մեկի մոտից թմրամիջոցի մաքսանեգություն կատարելու անմիջական ծակած հիմնավոր կասկածով ձերբակալվել և մաքսանեգության դեմ պայքարի վարչություն են տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ՍՊ-ն և ՄԱ-ն։ Վերջիններս ներկայացվել են քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ և 399-րդ հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական վարույթի շրջանակում քաղաքացիները ձերբակալվել են։ Քրեական վարույթի շրջանակում վարույթն իրականացնող մարմնի կողմից միջնորդությունները ներկայացվել դատարան, ձերբակալված անձանց մնացության հասցեներում խուզարկություններ կատարելու թույլտվություն ստանալու նպատակով։ Համապատասխան որոշումների հիման վրա կատարվել են խուզարկություններ։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։